Դիմում եմ առաջինը վարչապետ Փաշինյանին։ Վարչապետ Փաշինյան, մի արա այդ բանը։ Եպիսկոպոսներին Էջմիածին ուղարկելով, մի ուղարկիր այնտեղ քաղաքացիական հագուստով ոստիկանների, մի հրահրի սադրանքներ եւ հակառակություն մեր ժողովրդի մեջ, մի պառակտի մեր ժողովրդին, նվեր մի արա մեր թշնամիներին, որպեսզի վաղը երեկոյան Բաքվի հեռուստատեսությամբ չմիացնեն ու տեսնեն, թե ինչպես են հայերը իրար հետ խժդժության մեջ մտնում, բախվում Էջմիածնի պատերի տակ։ Հարգելի հայրենակիցներ, խնդրում եմ ձեզ բոլոր կողմերից, թե պետական աշխատակիցներին, ում ստիպողաբար քաղաքացիական հագուստով ուժային կառույցներին բերելու են այնտեղ, թե մեր հավատավոր ժողովրդին, լինելու ենք այնտեղ հավատավոր ժողովրդի հետ եւ փորձելու ենք ամեն ինչ անել, որ այս օրը, որ նրանք ուզում են սարքեն ամոթի օր, դառնա տոն, համերաշխության տոն։ Մենք պետք է իրար հետ դա անենք, չնայած որ մարդիկ, օգտագործելով եպիսկոպոսների թուլությունը, այդ մարդկանց օգտագործում են որպես պառակտիչ գործոն մեր եկեղեցում։ Հարգելի հայրենակիցներ, հավատավոր ժողովուրդ, մենք բոլորս այնտեղ ենք լինելու վաղը եւ աղոթելու ենք եւ կատարելու ենք, ստանալու ենք մեր հոգեվոր սնունդը։ Իսկ ինչ կլինի հետո, ամեն ինչ կանենք, որ լինի ամեն ինչ խաղաղ եւ վերածվի դա տոնի։